Գեղարքունիքի մարզի ազատ գյուղում տեղակայված զորամասի կացարանում տեղի ունեցած հրդեհից մահացած 15 զինծառայողների դիերի նույնականացումն ավարտվել է, զինծառայողների դիերը փոխանցվել են ծնողներին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել է, որ անհիմն է համարում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հրաժարականի պահանջը հրդեհի հետևանքով 15 զինծառայողների մահվանից հետո։ Նա նաև նշել է, որ բոլոր մեղավորները պատասխանատվություն կկրեն։ Եվրոպական խորհուրդն այսօր համաձայնություն է ձեռք բերել Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության ստեղծման հարցում։ Առաքելության նախնական մանդատը լինելու է 2 տարով, գործառնական շտաբը լինելու է Հայաստանում։ Արցախի արտգործնախարարությունը ողջունել է Եվրախորհրդարանի կողմից Արցախի շրջափակման դատապարտումը եւ հավանություն է տվել տեղում հումանիտար իրավիճակը գնահատելու նպատակով Լաչինի միջանցք փաստահավաք առաքելություն ուղարկելուն։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների թվականակը շատ փոքր է եւ նրանք զենք կիրառելու մանդատ չունեն։ Արցախի պետնախարարը պատասխանել է BBC-ի Hard Talk հաղորդման վարողի հարցին, թե ինչու ռուս խաղաղապահները չեն բացում Լաչինի միջանցքը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարին։ Կլարն իր մտահոգությունն է հայտնել Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Անկախ Լաչինի միջանցքում ադրբեջանական ապօրինի գործողություններից հայկական կողմը ավելի քան 1 ամիս առաջ ադրբեջանական կողմին է փոխանցել խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ նոր առաջարկները, բայց դեռևս արձագանք չի ստացել, ասել է արտգործնախարար Միրզոյանը։ Արցախում հիվանդանոցների 70%-ը կանգնած են լրջագույն խնդիրների առաջ։ Արցախի ՄԻՊ-ը հրապարակել է զեկույց Ադրբեջանի կողմից Արցախի կենսական նշանակության ենթակառուցվածքների աշխատանքի դիտավորյալ խափանման հետևանքով մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ։ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհն Ադրբեջանի կողմից արգելափակելու պատճառով Արցախից 4 հիվանդ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ տեղափոխվել են Հայաստանի տարբեր մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանն այլ աշխատանքի անցնելու կապակցությամբ հրաժարականի դիմում է ներկայացրել ազգային ժողով։ Այս մասին տեղեկանում ենք ՄԻՊ աշխատակազմի տարածած հաղորդագրությունից։